year, yes, 5 million. Arsaf, Այս հանրահավաքը նաև բոլոր նրանք, որոնք նախաձեռնեցին այս ճակատագրական հավաքույթը. Սիրելիներ, վստահ եղեք, որ Քրիստոսի Զորավոր բանակը հայաստանյաց արաքելական սուրբ եկեղեցին եղել է եւ միշտ է լինելու է Տիգունք եւ Պաշտպան հայրենիքի սուրբ հողին եւ նրա հավատարիմ զավակներին պաշտպանելով նրանց ներքին եւ արտաքին ճշնամիներից Եկեք միասնական տերունական աղոթք ասենք, ասենք, օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերքին ես, սուրբ եղեցի անուն քո, եկեղեցի արքայություն քո, եկեղեցին կամք քո, որպես հերքին ես հերքրի, ըսած մեր հանապազոր, դու մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թող մերոց պարտաբանած եւ մի տանից մեզ փորձություն այլ հրկյաս մեզի չարե զի քարքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն Սուրբ Խաչի վսաղաչ է սուկը ստեզի սողա պերկես ես մեզի մեղաց եւ կեցու սեշտորի որ մության յուրով ամենակար տեր աստված մեր կեցո եւ որ միա կեցո տեր եւ որ միա տեր որ միա տեր որ միա տեր որ միա պահպանի չէ ոյս հավատացելոց Քրիստոս աստված մեր Պահյա եւ պահպանյա ազգս հայոց եկեղեցիս հայաստանյաց հայաստան եւ աստղը եւ հավատավոր ներկայիս ժողովուրդը ընդթովանյաց սուրբ եւ պատվական Խաչիվտքոյի խաղության հրգյա ազատիա հերևերի եւ հաներեւույթ ճշնամուին Արժանավորյալ քողության փառավորել սկես ընդհոր եւ սուրբ հոգույն այժմ եւ միշտ եւ հավիտյանս հայտենից ամեն։ Կոչ ենք